Շրջանված եք։ Այս պահին դուք կրկին ապացուցեցիք, որ այս պայքարին դուս եք եկել անձնազոհությամբ, դուրս եք եկել վճռականությամբ, դուրս եք եկել կամքով և միասին գնալու ենք մինչև վերջ, մինչև վերջ, մինչև վերջ։ Սիրելի հայրենակիցներ, այս օրվա գլխավոր երեկվա թեման այս դավաճանի բրյուսելյան հանդիպումն է։ Մենք որևէ դրական ակնկալիք վաղուց արդեն բնականաբար սրանցից չունեին և որևէ հակահայ պայմանավորվածություն որևէ կերպ այլևս մեզ չի զարմացնում։ Մենք ասել ենք, ստեղծված իրավիճակից կա մեկ հիմնական լուծում, որ առաջ ազատվել այս չարիքի կառավարությունից։ Սիրելի հայրենակիցներ, իրավիճակը հետևյալն է։ Ադրբեջանը շտապում է, Թուրքիան շտապում է, շտապում են, որպեսզի կարողանան պատերազմում ձեռք բերած իրենց առավելությունը, դարձնեն դե յուրը, փաստաթղթավորեն։ Շտապում են, որովհետև գիտեն, երբ որ Հայաստանում կորցնեն իրենց գործընկերոջը ու կորցնելու են ու դրան շատ չի մնացել, այլևս այն ծրագրերը, որ դրված է իրենց առջև, չեն կարողանալու ավարտին հասցնել։ Հետևաբար սրանով է պայմանավորված, որ անկախ եղանակային պայմաններից, անկախ բոլոր ճնշումներից, գիտեք, առավոտվանից սկսել էին խուզարկություններ մեր պայքարի բազմաթիվ ընկերների, տներ էին մտել և շարնակում են այդ ճնշումները։ Անկախ այս ամեն ինչից մենք ոնց որ սկսել ենք այս պայքարը, այս հենց հետևողական քայլ առ քայլ օրեցօր ուժեղանալով գնալու ենք առաջ ու այս պայքարը հասցնենք իր հաղթական ավարտին։ Ժողովուրդ, մենք պլանավորել ենք, որ ստեղից զերտ անենք։ Պատրաստ եք։ Այո։ Ուրեմն, անկախ այս պայմաններից, խնդրում եմ անձրև անոստները, ովքեր չունեն, վերցնեն, երթով շարժում ենք դեպի Ֆրանսիայի հրապարակ, ու սրանով ևս մեր կամքն ու վճռականությունը ցույց ենք տալիս, որ որևէ բան մեզ կասեցնել չի կարող։ Գնանք ընդեղ հարահավաքը Ֆրանսիայի հրապարակում կշարունակենք։ Առանց մի կամ հայ։